Վերջերս կաթողիկոսի նախաձեռնությամբ Հայաստանի ու Արցախի նախկին ղեկավարների հանդիպում եղավ եւ Հայաստանի առաջին նախագահը Լևոն Տեր-Պետրոսյանը հանրայինի եթերում նշեց, որ առաջարկ է հնչեցրել, առաջարկը կանում է նրանում, որ կիսեն պատասխանատվությունը այն ստորագրվելիք փաստաթղթի համար, որը դուք առաջիկայում ենթադրաբար պետք է ստորագրեք։ Դուք ընդհանրապես ինչպես եք վերաբերվում այդ կոնսոլիդացիայի գաղափարին։ Դուք պատրաստ եք նախկին ղեկավարների հետ հանդիպել, պատրաստ եք նրանց ներկայացնել բանակցային նյուանսներ, ինչպես Լևոն Տեր-Պետրոսյանն էր ասում, եւ ընդհանրապես ձեր կարծիքով կոնսոլիդացիայի անհրաժեշտություն կա նախկին ղեկավարների հետ ձեր միջով։ Պետք է հասկանալ, ինչ է նկատի առնվում, որովհետեւ եթե կա այդպիսի համատեքստ, թե իշխանությունը ի վիճակի չէ պատասխանատվություն վերցնել եւ նրան պետք է ինչ-որ բանի համար օգնել պատասխանատվություն վերցնել, ես կարող եմ ասել, որ իշխանությունը գիտակցում է կառավարությունը եւ անձամբ ես երկրի ճակատագրի համար ունեցած պատասխանատվությունը եւ այդ պատասխանատվությունը մենք պատրաստ ենք վերցնել եւ այդ պատասխանատվությունը նաեւ մենք ստացել ենք մեր ժողովրդից։ Կար երկրորդ կողմը խոսք է գնում տեղյակ լինելու մասին բանակցային գործընթացից, եւ ես ուզում եմ մի թյուրիմացություն պարզաբանել, որովհետեւ կա կարծիք, որ բանակցային գործընթացի մասին տեղյակ է մարդկանց նեղ շրջանակ։ Դա թյուրիմացություն է, որովհետեւ բանակցային գործընթացի մասին ընդհանուր տարրերի նախադասությունների մակարդակով տեղյակ են բավականին լայն շրջանակի մարդիկ, օրինակ ձեր թիմակիցներ, թե ոչ միայն մեր թիմակիցներ, այո, մեր թիմակիցները տեղյակ են, մասնավորապես մենք խորհրդանական կառավարմամբ երկիր ենք եւ քաղաքացիական պայմանագիր խմբակցությունը ըստ էության ամբողջությամբ տեղյակ է, անվտանգության խորհուրդը ամբողջությամբ տեղյակ է, ավելին ասեմ, Լեռնային Ղարաբաղի իշխանությունները ամբողջությամբ տեղյակ են։ Ես հիմա փորձեմ դա էլ ասել, ընդհանրապես ես հարկ եմ համարել եւ համարում, որ գուցե մի քիչ ընդգծելու համար ես ձևակերպում եմ, որ Լեռնային Ղարաբաղի նախագահը որևէ բանակցությունում իմ արտասանած եւ լսած որևէ նախադասությունից անտեղյակ չի, ինքը տեղյակ է, եւ ես ինչ վերաբերում է ընդդիմությանը եւ քաղաքական մյուս ուժերին, ես ճիշտ եմ համարում, որ ես պետք է տեղյակ պահեմ Լեռնային Ղարաբաղի նախագահին, ես գիտեմ, որ նա էլ իր հերթին տեղյակ է պահում առնվազն անվտանգության խորհրդին եւ ըստ էության նաեւ նախկին բարձրաստիճան պաշտոնյաների, եւ ուզում եմ ընդգծել, որ ձեր նշած խորհրդակցության անդամների մի մասը իմ կարծիքով այս բերումով տեղյակ է ամբողջության բանակցային պրոցեսից, մյուս մասը տեղյակ լինելու հնարավորություն միշտ էլ ունեցել է, ինչու, որովհետև ես միշտ էլ պատրաստակամություն եմ հայտնել մասնավորապես խորհրդանական ընդդիմության ներկայացուցիչներին ներկայացնել բանակցությունները ամբողջությամբ եւ ընդ որում ուզում եմ ընդգծել, այսինքն Ռոբերտ Քոչյանը եւ Սերժ Սարգսյանը համապատասխանաբար երկու խմբակցությունների լիդերներն են, նրանք հրաժարվել են այդ տեղեկատվությունը ստանալ, Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարած ուժը նույնպես ըստ էության հրաժարվել է ստանալ այդ տեղեկատվությունը, որովհետեւ ես այդ տեղեկատվությունը կիսում եմ նաեւ արտախորհրդանական ընդդիմության ուժերի ներկայացուցիչների հետ, եւ ժամանակին նաեւ հրավեր է եղել Լևոն Տեր-Պետրոսյանի ղեկավարած Հայազգային կոնգրեսին մասնակցել այդ ֆորմատին, եւ նրանք հրաժարվել են այդ ֆորմատին մասնակցել, նկատի ունեմ իրականում շատ մարդկանց շատ լայն շրջանակ է տեղյակ, որովհետեւ ենթադրում եմ, որ նաեւ այդ քաղաքական ուժերը նաեւ իրենց կուսակցություններին են տեղյակ պահում եւ այլն, եւ այդպես շարունակ, մեծ հաշվով տեսեք ինչու է նրբությունը։ Պատկերացրեք, եթե հարցերի բոլոր մանրամասները ես ներկայացնում եմ մարդկանց, ահա այսպիսի լայն շրջանակի, սա ինչ նշանակում, որ ես պատրաստ եմ շատ ուղիղ եւ բաց տեքստով դա ներկայացնել նաեւ մեր ժողովրդին։ Ինչու չեմ դա անում, որովհետեւ
divanagitakan corectutyunə yev etikan thul chi talis vorpesi yes bats nstem bolor maramasnere inch or drmpak formatov karogh em patmel yev azatutyun unem patmel khntrelov vor handipman masnakitsnern el irents hertin corectutyan sahmana chkhaghten yev chbatsayten այնպես իրավիճակներ, որ կլինի, ոչ թե ես պահում եմ մեր ժողովրդից, հա ուզում եմ ասել, որ նաև փորձագիտական հանրության բավականին լայն շրջանակ եմ ես պարբերաբար տեղյակ պահում այդ քննարկումների մասին, եւ շատ մարդկանց շատ մեծ շրջանակ է իրականում տեղյակ այդ ամեն։ Նկատուն եմ, եթե տեղեկանալու մասին է խոսքը, պետք է ճշտենք ինչի մասին է խոսքը, որտեղ հանդիպումը հանդիպում, տեսեք, ես ձեզ ուզում եմ հիշեցնել մի դրվակ 44 օրյա պատերազմի հետ կապված, որ հետագայում էլի դարավ մեծ քննարկումների առարկա, այն ժամանակ էլ կար այդպիսի նախաձեռնություն, եւ ես համաձայնություն էի տվել, հետո իրենց իսկ առաջարկած ձևաչափով ես համաձայնություն տվեցի, հետո իրենք հրաժարվեցին, հետո այդ դրվագը փորձեցին օգտագործել իրենց քաղաքական նպատակների համար։ Ես նկատում եմ հարցը բաժանենք երեք մասի։ Առաջինը պատասխանատվություն, իշխանությունը, կառավարությունը եւ ես անձամբ ես պատրաստ եմ վերցնել եւ կրել պատասխանատվություն։ Ես հիշում եք այն ժամանակ, այդ 44 օրյա պատերազմի ժամանակ, երբ որ էլի Ամենտանգության խորհրդի ընդլայնված նիստեի հրավիրել արտախորհրդանական ուժերի ներկայացուցիչներին հրավիրել, ես այն ժամանակ իրենց տեղյակ էի պահում գործողությունների հնարավոր մասին, բայց նշում եմ, ոչ թե ձեզ հրավիրել եմ, որ դուք կիսեք պատասխանատվությունը, այլ պարզապես հարկ եմ համարում ձեզ տեղեկացնել, որովհետև նաև ձեր միջոցով տեղեկացնում եմ մեր ժողովրդին, որովհետև չեմ կարող այս դրվագները հիմա ուղիղ եթերով կամ ոչ ուղիղ եթերով մարդկանց ներկայացնել։ Եթե տեղեկատվության Այսինքն պետք է հասկանանք, այդ ինչ վերնագրի ներքո է դա տեղի ունենում։ Ես նկատի ունեմ, երբեք այս ինչու այսքան երկար, այսինքն առաջինը պատասխանատվությունը, պատասխանատվությունից մենք չենք խուսափել եւ չենք խուսափում։ Բնականաբար, եթե կան քաղաքական ուժեր, ովքեր կցանկանան իրենց ներդրումը ունենալ Հայաստանի շուրջ երկարաժամկետ խաղաղություն հաստատելու գործում, իրենք կարող են նպաստել դա, տեղեկատվությունը փակ չէ այդ ուժերի համար, փակ է ֆորմատի առումով, այսինքն որպես ապացույց ես ներկայացրել, իրենք ես ձեզ ասեմ, եթե տեղեկատվության մասին է խնդիրը, հենց նկատի ունեմ ձեր նշած ֆորմատի ներկայացված անձանցից առնված երկուսը, վստահաբար ամեն ինչի մասին տեղակ է։ Հայաստանի սուվերեն տարածքի կապակցական պատասխանատվություն տեղեկատվության խնդիր չկա, ինչ վերաբերվում է կոնկրետ այդ ձեր նշած խնդրին, այդտեղ կարևոր է ձևակերպում վերնագիրը ինչ է տեղ ունենում, ինչի համար, այսինքն քանի դեռ կոնկրետ ձևակերպված առաջարկ չկա, ես արձագանքելու հարկ չեմ համար։ Պատրաստ եք հանդիպել որևէ առաջարկ քննարկելու, թե առաջարկ պիտի լինի նոր հանդիպել։ Էլի եմ ասում, ինչի համար, շատ կարևոր է ձևակերպել, թե ինչի համար։